Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը բացատրեց մերժման պատճառները։ Նախարարը նաև ներկայացրեց, որ աշխատավարձի չափի փոփոխություն տեղի է ունեցել 2013 թվականից, իսկ մինչև 15 թվականն այն աշճանաբար բարձրացել ու հասել է 55,000-ի։ Գործադիրը նույնիսկ նախատեսել էր ընթացիկ տարվա հուլիսի 1-ից նվազագույն աշխատավարձի չափը հասցնել 60,000-ի, սակայն ֆինանսական միջոցները չէին ներել։ Կառավարության 2015 թվականի հուլիսի 8-ի TV-ի 755 որոշմամբ հաստատված Հայաստանի Հանրապետության 2016-18 թվականների պետական միջնաժամկետ ծախսերի ծրագրով նախատեսված էր 16 թվականի հուլիսի 1-ից նվազագույն ամսական աշխատավարձը սահմանել 60,000 դրամ, սակայն Հայաստանի Հանրապետության տնտեսության հիմնական ցուցանիշներից ելնելով այն հետաձգվել է։ Նվազագույն աշխատավարձի չափի բարձրացումն ըստ նախարարի ենթադրում է հավելյալ ծախսեր պետ բյուջեից, շուրջ 13 միլիարդ դրամի հասնող գումար։ Նախագծի ընդունումը կհանգեցնի պետական բյուջեից լրացրած ծախսերի անհրաժեշտության, մոտավոր գնահատմամբ տարեկան հաշվարկով կկազմի շուրջ 13 միլիարդ դրամ։ Այս ամենահաշվի առնելով կառավարությունը դեմ է ներկայացված օրենքի նախագծի ընդունմանը։ Գյումրեցիների շրջանում անցկացված հարցախույզից պարզվեց, որ ոչ բոլորն են տեղյակ օրենսդրական փոփոխությունների նախագծերին, կամ եթե տեղյակ են, ապա հետաքրքրված չեն։ Չէ, չեմ լսել։ Ուզում էին դարձնել 65, դա ինչ-որ բան փոխես։ Շատ քիչ կփոխի, բայց շատ քիչ։ Այդ 55-ն էլ մի բան չի։ Մեծ ընտանիք է, ուրեմն մոտավորապես գոնե 100,000։ Հիմա կուր են ստանում 55։ Իսկ 65,000 դրամ։ Չգիտեմ, լավ կլինի։ 50 չէ, 45։ Էլի քիչ է։ Այն օր ասեց ինչ որ բարձրացրել են 70 կուզենեն են, ինչ ենեն, հա, 60,000։ Քիչ է, բայց 65 էլ որ լինի, էլի լավ է։ Հարուստը երբ ուզենա, աղքատը երբ ունենա։ Հարցերի հարցը եւ հիմնական հարցը դա աշխատանքի վարձատրությունն է, որ լինի արժանապատիվ աշխատանք, ընդ որում պետք է շեշտեն, որ այդ արժանապատիվ աշխատանքի իրավունքը ամրագրված է նաեւ մեր նոր սահմանադրությունում, սակայն առայժմ ոչ ոք չգիտի ինչ է նշանակում այդ արժանապատիվ աշխատանքը եւ ինչ տարեր է իր մեջ պարունակում։ Նվազագույն ամսական աշխատավարձի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագծում տեղ գտած գործավարձով եւ ժամավճարով վարձատրվող աշխատակիցների համար ժամային տարիֆային դրույքի նվազագույն չափերը եւս վերանայման կարիք ունեն, գտնում են մասնագետները։ Փոխարենն աշխատողներն աշխատանքը չկորցնելու փաստը վեր են դասում օրենքի փոփոխությունից։ 2000, օր 2000 կուտա, բայց ինչ գիտենք։ Թե գործը չունենք, գործը չկա, մարդը մեղավոր չէ։ Սա եթե գործը ունի, շատ կուտանք։ Մասնավոր մարտիկին չենք կարող ասել։ Աշխատողներն անտեղյակ են իրենց իրավունքներին ու պարտականություններին, գործատուներն էլ օգտվում են այդ հանգամանքից, ասում է Արմիությունների կոնֆեդերացիայի նախագահի տեղակալ Բորիս Խարատյանը։ Մենք չունենք նաև ձևակերպում, թե որ աշխատանքների եւ ինչ աշխատանքների համար է տրվում նվազագույն աշխատավարձը, եւ ունենք բազմաթիվ օրինակներ, երբ մասնագետը, որը ունի և կրթություն, և իր կատարած աշխատանքի համար պատասխանատվություն, և այլն, և այլն, իրականում է նվազագույն աշխատավարձ։ Եվ երկրորդը, այդ աշխատողը, որին ընդունում է գործատուն, իրեն գիտելիքներով համապատասխանում է տվյալ աշխատատեղին, թե չէ։ Այստեղ շատ պատխնդիրներ կան, հատկապես կապված կրթական համակարգից։ Նվազագույն աշխատավարձի չափը մնաց անփոփոխ։ Նախարարի խոսքով 2013-15 թվականների ընթացքում նվազագույն աշխատավարձի չափի բարձրացման արդյունքում աճը կազմել է 64.3%։ Թե երբ է նախատեսվում հաջորդ բարձրացումը, կախված է ոչ թե գործադիրից, այլ պետական բյուջեի հնարավորություններից։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։